learningphrases.com Lembetsani kuti muzionera channel changa cha YouTube. Kujambula chitunzi. Nakar nakarel. Nakar nakarel. Nakar nakarel. Kukonzekeretsa pomukhalira bulu. Dzi thambel. Dzi thambel. Dzi thambel. Kukhala ndi moyo. Vogt mnal. Vogt mnal. Vogt mnal. Kumuchotsa mtsogoleri pa mpando nthawi yake yochoka isanakwane. Impeachment haitararel nakhagahin. Impeachment haitararel nakhagahin. Impeachment haitararel nakhagahin. Kugwirizana ndi wina wake. Hamadzainel meki het. Hamadzainel meki het. Համաձայնել մեկի հետ. Կուկումանա պամասո. Անձամբ հանդիպել. Անձամբ հանդիպել. Անձամբ հանդիպել. Կուսագանիզիրա զոցատիրա զակե. Հետևանքները անտեսել. Հետևանքները անտեսել. Հետևանքները անտեսել. Կուցատիրա մալամուլո. Խաղալ կանոններով. Խաղալ կանոններով. Խաղալ կանոններով. Կուվոմերեզա մունդու ոյիմա պաչիսանքո. Հաստատել թեկնածուին. Հաստատել թեկնածուին. Հաստատել թեկնածուին.
kupunzitsa munthu olembedwa ntchito. Աշխատող պատրաստել. Աշխատող պատրաստել. Աշխատող պատրաստել. Կուքալա օյամբա կումալիզա. Առաջինն ավարտել. Առաջինն ավարտել. Առաջինն ավարտել. Կուլոտա զակա զա մունթու. Գուշակել մեկի տարիքը. Գուշակել մեկի տարիքը. Գուշակել մեկի տարիքը. Կուսամուկիրա կու Փարիսի. Տեղափոխվել Փարիս. Տեղափոխվել Փարիս. Տեղափոխվել Փարիս. Կումպերեկեզա մունթու կոկուերերա ndege. Ուղեկցել մեկին օդանավակայան. Ուղեկցել մեկին օդանավակայան. Ուղեկցել մեկին օդանավակայան. Կուպանգա զինթու ngati munthu wamkulu. Մեծի պես պահել իրեն. Մեծի պես պահել իրեն. Մեծի պես պահել իրեն. Կուպիմա ճիփասո ճակո ճոյենդերա. Անձնագիրը սկանավորել. Անձնագիրը սկանավորել. Անձնագիրը սկանավորել. Կուպուլումուկա մու ճիվոմերեզի. Երկրաշարժից փրկվել. Երկրաշարժից փրկվել. Երկրաշարժից փրկվել. Կումուկուլուլուկիրա վինա վակե. Ներել մեկին. Ներել մեկին. Ներել մեկին.
kupeza chidziwito. Gitelik dzerg berel. Gitelik dzerg berel. Gitelik dzerg berel. Kulanda mifuti yosavomerezeka. Aporini hrazen argravel. Aporini hrazen argravel. Aporini hrazen argravel. Kupanga ngati mwana. Yerekhai pes iren pahel. Yerekhai pes iren pahel. Yerekhai pes iren pahel. Kugwirana manja. Dzerkh brnel. Dzerkh brnel. Dzerkh brnel. Kuyendetsa kampani. Ընկերություն ղեկավարել. Ընկերություն ղեկավարել. Ընկերություն ղեկավարել. Kupita kunja kwa dziko. Ճանապարհորդել արդերկրով. Ճանապարհորդել արդերկրով. Ճանապարհորդել արդերկրով. Kusunga chinsisi. Gakhtnik pahel. Gakhtnik pahel. Gakhtnik pahel. Kupeleka magazi. Aryun hanznel. Aryun hanznel. Aryun hanznel. Kuyitana ambulasi. Shtab oknutyun kanchel. Shtab oknutyun kanchel. Shtab oknutyun kanchel. Kuwerenga kalata.
Նամակ կարդալ Նամակ կարդալ Նամակ կարդալ Ուկուերա մումտենգո Ծար բարձրանալ Ծար բարձրանալ Ծար բարձրանալ Ուգայենդա դի գալու Շանը զբոսանքի տանել Շանը զբոսանքի տանել Շանը զբոսանքի տանել Կուցեգուլա զեներա Պատուհանը բացել Պատուհանը բացել Պատուհանը բացել Կուլեմբա զոմուե վաֆունսիդուա պա ֆոմու Ձևաթուղթ լրացնել Ձևաթուղթ լրացնել Ձևաթուղթ լրացնել Կուգուլա բուկու Գիրք գնել Գիրք գնել Գիրք գնել Կումարիրա ուլի մանա Մեռնել երիտասարդ Մեռնել երիտասարդ Մեռնել երիտասարդ Կուլեմեկեզա զիպեմբեզո զինա Հարգել այլ դավանանքները Հարգել այլ դավանանքները Հարգել այլ դավանանքները Կուկալա նաո պա մսունքանու Հանդիպմանը մասնակցել Հանդիպմանը մասնակցել Հանդիպմանը մասնակցել Կուպանգա դալամա Գումար վաստակել Գումար վաստակել Գումար վաստակել
kupereka malangizo. Khurut tal. Khurut tal. Khurut tal. Kuyendetsa dziko. Yerkir ghekavarel. Yerkir ghekavarel. Yerkir ghekavarel. Kuyendetsa galimoto. Mekhena varel. Mekhena varel. Mekhena varel. Kugenda mwala. Kar netel. Kar netel. Kar netel. Kukana pempo. Khntrank merjel. Khntrank merjel. Khntrank merjel. Kukazinga dzira. Dzu tapakel. Dzu tapakel. Dzu tapakel. Kukakamiza muntu kuti apange chinthu. Mekin stipel inchfor ban anel. Mekin stipel inchfor ban anel. Mekin stipel inchfor ban anel. Kutumiza utenga. Հաղորդագրություն ուղարկել. Հաղորդագրություն ուղարկել. Հաղորդագրություն ուղարկել. Կուփունզիցա ջի ջերմանի. Գերմաներեն դասավանդել. Գերմաներեն դասավանդել. Գերմաներեն դասավանդել. Կունվեցերա մաջիդուի մոդեկա. Ուշադիր լսել. Ուշադիր լսել. Ուշադիր լսել.
Kuyatsa computer. Hamakarkichը միացնել. Hamakarkichը միացնել. Hamakarkichը միացնել. Kukazikitsa mulingo woti muntu wina aufikire. Mekin martaraver netel. Mekin martaraver netel. Mekin martaraver netel. Kumupatula muntu. Mekin hanel khmbits. Mekin hanel khmbits. Mekin hanel khmbits. Kupereka moni kwa oyandikana naye nyumba watsopano. Barevel nor harevanin. Barevel nor harevanin. Barevel nor harevanin. Kukonza nchito yokwaniritsa chintu. Tsragir kazmel. Tsragir kazmel. Tsragir kazmel. Kukonza za ukwati. Harsanik planavurel. Harsanik planavurel. Harsanik planavurel. Kumchitira muntu wina chintu chapindu. Mekin lavutyun anel. Mekin lavutyun anel. Mekin Lavutyun anel. Kuchulukitsa kagwiridwe nchito. Bazmapatkel jankhere. Bazmapatkel jankhere. Բազմապատկել ջանքերը. Կունենեպա. Գիրանալ. Գիրանալ. Գիրանալ.
posintikira nyengo za muntu kapena chintu. Shrjadarsain pa linel. Shrjadarsain pa linel. Shrjadarsain pa linel. Kuyendetsa gulu la antu. Tim rekavarel. Tim rekavarel. Tim rekavarel. Kuvala mandala. Aknots kerel. Aknots kerel. Aknots kerel. Kuuluka kupita kumwezi. Tercel depi lusin. Tercel depi lusin. Tercel depi lusin. Kukonza mayeso. Kennutyuna hanznel. Kennutyuna hanznel. Kennutyuna hanznel. Kuchita zintu pofuna kukwaniritsa cholinga. Nepatak hetapendel. Nepatak hetapendel. Nepatak hetapendel. Kukala ndi gluteni. Sanzan parunakel. Sanzan parunakel. Sanzan parunakel. Kukazikitsa mgwirizano wa nchito. Paimanagir kankhel. Paimanagir kankhel. Paimanagir kankhel. Kulipiditsa. Vichar ganzel. Vichar ganzel. Vichar ganzel. Kuyembekezera kuti choyipitsisa chichitika. Spasel amenavatin.
սպասել ամենավատին։ Սպասել ամենավատին։ Kulengeza za malonda atsopano. Haytararel nor artadranki masin. Haytararel nor artadranki masin. Haytararel nor artadranki masin. Kuthandiza muntu. Oknel mekin. Oknel mekin. Oknel mekin. Kumasulira mau pa pepala. Pastatucht tarkmanel. Pastatucht tarkmanel. Pastatucht tarkmanel. Kumusirira muntu. Ինչ որ մեկով հիանալ. Ինչ որ մեկով հիանալ. Ինչ որ մեկով հիանալ. Kusapweteka aliense. Ոչ ոքի չվնասել. Ոչ ոքի չվնասել. Ոչ ոքի չվնասել. Kumanga mlato. Kamurch karutsel. Kamurch karutsel. Kamurch karutsel. Kuchula malemba a muliwu. Hegel barrera. Hegel barrera. Hegel barrera. Kununkira buino. Լավ հոտ ունենալ. Լավ հոտ ունենալ. Լավ հոտ ունենալ. Kusankha chimodzi mwa zingapo. Տարբերակ ընտրել. Տարբերակ ընտրել. Տարբերակ ընտրել. Կույացա կանդուլո.
Mom varel. Mom varel. Mom varel. Kulonjeza chitandizo. Khostanal oknel. Khostanal oknel. Khostanal oknel. Kutsatira malamulo. Yentharkvel orenkin. Yentharkvel orenkin. Yentharkvel orenkin. Kukhulupirira nzako. Vstahel ankeroche. Vstahel ankeroche. Vstahel ankeroche. Kugwa mchikondi. Siraharvel. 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 Kusangalala muntawiyo. Paha vayelel. Paha vayelel. Paha vayelel. Kupeza taksi. Taksi brnel. Taksi brnel. Taksi brnel. Kuvina di wina wake. Inch vor meki het parel. Inch vor meki het parel. Inch vor meki het parel. Kuba mwala wa ntengo wa patali. Adamant goganal. Adamant goganal. Adamant goganal. Kubisala mu nkalango. Taknavel antarum. Taknavel antarum.
թաքնվել անտառում։ Kubweleza zomwe zanenedwa. Կրկնել նախադասությունը։ Կրկնել նախադասությունը։ Կրկնել նախադասությունը։ Kuwiritsa mazira. Zu khashel. Zu khashel. Zu khashel. Kuyankula jiyankulo. Որևէ լեզվով խոսել։ Որևէ լեզվով խոսել։ Որևէ լեզվով խոսել։ Կուտետեզա մբոնի։ Վկային պաշտպանել։ Վկային պաշտպանել։ Վկային պաշտպանել։ Կուզինդիկիրա մունթու յեմե ակուգանիզիրիդվա kuti walakwa. Ճանաչել կասկածյալին. Ճանաչել կասկածյալին. Ճանաչել կասկածյալին. Kusintha mtundu wa tsitsi langa. Ներկել մազերս. Ներկել մազերս. Ներկել մազերս. Kulola muntu kuti apange china chake. Mekin thuil tal inch vor ban anel. Mekin thuil tal inch vor ban anel. Մեկին թույլ տալ ինչ որ բան անել։ Կուգայա ճակուդյա մթուպի։ Սնունդը մարսել։ Սնունդը մարսել։ Սնունդը մարսել։ Կուեզա կաթամանգիդվե կա մագազի։ Արյան ճնշումը չափել։ Արյան ճնշումը չափել։ Արյան ճնշումը չափել։
kunyalanyaza uthenga. Antesel hagortagrutyuna. Antesel hagortagrutyuna. Antesel hagortagrutyuna. Kuitanitsa msonkano. Handipum kazmakerpel. Handipum kazmakerpel. Handipum kazmakerpel. Kuyima pambali. Mi kogm kashvel. Mi kogm kashvel. Mi kogm kashvel. Kumpachika muntu. Davachanel mekin. Davachanel mekin. Davachanel mekin. Kusinta dziko lonse la pansi. Pohel ashkhara. Pohel ashkhara. Pohel ashkhara. Kutsuka mano. Atamnere makrel. Atamnere makrel. Atamnere makrel. Kutamangira kuweluza. Shtapel datorutyun anelu mech. Shtapel datorutyun anelu mech. Shtapel datorutyun anelu mech. Kupeza mwai wina. Երկրորդ հնարավորություն ստանալ. Երկրորդ հնարավորություն ստանալ. Երկրորդ հնարավորություն ստանալ. Kukhumudwa koposa. Tarapel ankachagtits. Tarapel ankachagtits. Tarapel ankachagtits. Kuwerenga mpaka kumi.
հաշվել մինչև 10-ը։ Հաշվել մինչև 10-ը։ Հաշվել մինչև 10-ը։ Կուկանիրիցա ճոլինգա։ Նպատակին հասնել։ Նպատակին հասնել։ Նպատակին հասնել։ Կուսապետեկա ալիենսե։ Ոչ մեկին չվնասել։ Ոչ մեկին չվնասել։ Ոչ մեկին չվնասել։ Կուգիրանա ջանզա։ Ձերք սեղմել։ Ձերք սեղմել։ Ձերք սեղմել։ Կուկալա դի գարիմոտո յակո։ Մեքենա ունենալ։ Մեքենա ունենալ։ Մեքենա ունենալ։ Կումջիտիրա մունթու նսանջե։ Մեկին նախանձել ինչ որ բանի համար։ Մեկին նախանձել ինչ որ բանի համար։ Մեկին նախանձել ինչ որ բանի համար։ Կուջիտիցա կուտի զինթու զիմե կապենա զիսաջիտիկե։ Հանել վարթակը։ Հանել վարթակը։ Հանել վարթակը։ Կուտենգերապո մուայի։ Առիթը բաց չթողնել։ Առիթը բաց չթողնել։ Առիթը բաց չթողնել։ Կոմբերա մանջա մունթու։ Ինչ որ մեկին ծափահարել։ Ինչ որ մեկին ծափահարել։ Ինչ որ մեկին ծափահարել։ Կուվոմերա մլանդու։
իրեն մեղավոր ճանաչել։ Իրեն մեղավոր ճանաչել։ Իրեն մեղավոր ճանաչել։ Kulamulira dziko lonse la pansi. Karavarel ashkhara. Karavarel ashkhara. Karavarel ashkhara. Kuyitanitsa chakudya chochedwa pizza. Pizza patvirel. Pizza patvirel. Pizza patvirel. Kusindikiza buku. Girk tepel. Girk tepel. Girk tepel. Kutsuka kubafa. Logarana makrel. Logarana makrel. Logarana makrel. Kulengeza nkondo. Paterazm haitararel. Paterazm haitararel. Paterazm haitararel. Kutsatira mtima wako. Hetevel sırtin. Hetevel sırtin. Hetevel sırtin. Kupempera kwa mulungu. Աղոթել Աստծուն. Աղոթել Աստծուն. Աղոթել Աստծուն. Կուիտանիցա կատունդու կունջա. Ապրանք ներմուծել այլ երկրից. Ապրանք ներմուծել այլ երկրից. Ապրանք ներմուծել այլ երկրից. Կուպերեկա Գոնգոլի. Վարկ տրամադրել. Վարկ տրամադրել. Վարկ տրամադրել.
kumenyera chilungamo. Paikarel hanun artharutyan. Paikarel hanun artharutyan. Paikarel hanun artharutyan. Kuyambitsa kampane. Ընկերություն հիմնել. Ընկերություն հիմնել. Ընկերություն հիմնել. Կուսատայա չիկուլուպիրիրո. Երբեք չհանձնվել. Երբեք չհանձնվել. Երբեք չհանձնվել. Կումենյա մունթու. Մեկին ծեծել. Մեկին ծեծել. Մեկին ծեծել. Կումուսիսիտա մունթու. Շոյել մեկին. Շոյել մեկին. Շոյել մեկին. Կուպոնդելեզա անթու. Ճնշել ժողովրդին. Ճնշել ժողովրդին. Ճնշել ժողովրդին. Կուկոնգոլեցա մջիպինդա ճակո. Սենյակը զարդարել. Սենյակը զարդարել. Սենյակը զարդարել. Կուպերեկա մուայի ուակումա կոֆի. Մի բաժակ սուրճ առաջարկել. Մի բաժակ սուրճ առաջարկել. Մի բաժակ սուրճ առաջարկել. Կուպերեկա ջիրիմբիկիցո. Վստահություն ստեղծել. Վստահություն ստեղծել. Վստահություն ստեղծել. Կուտամանգիցա միզիմու յոյիպա. Քշել չար ոգիներին. Քշել
չար ոգիներին։ Քշել չար ոգիներին։ Կուկամբիրանա ջինա ճակե։ Թեմա քննարկել։ Թեմա քննարկել։ Թեմա քննարկել։ Կումու պեպեսա մունթու գամբա կոմուլա գուիրա։ Ներողություն խնդրել, ինչ որ բանի համար։ Ներողություն խնդրել, ինչ որ բանի համար։ Ներողություն խնդրել, ինչ որ բանի համար։ Կուպումիրա։ Դատար վերցնել։ Դատար վերցնել։ Դատար վերցնել։ Կուչեդուա։ Ուշանալ։ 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 Կուկուերա ջինգա։ Հեծանիվ քշել։ Հեծանիվ քշել։ Հեծանիվ քշել։ Կուերենգեցիրա փինդու բամալոնդա։ Հաշվարկել շահույթի մարժան։ Հաշվարկել շահույթի մարժան։ Հաշվարկել շահույթի մարժան։ Կուկամա մկակա ուա նգոմբե։ Կով կթել։ Կով կթել։ Կով կթել։ Կումուսոկոնեզա մունթու դի վինավակե։ Շփոթել մեկին ուրիշի հետ։ Շփոթել մեկին ուրիշի հետ։ Շփոթել մեկին ուրիշի հետ։ Կուլինգալիրա ձիկո լա մդենդերե։ Խաղաղ աշխարհ պատկերացնել։ Խաղաղ աշխարհ պատկերացնել։ Խաղաղ
աշխարհ պատկերացնել։ Kuimitsa nyimbo. Դադարեցնել երաժշտությունը։ Դադարեցնել երաժշտությունը։ Դադարեցնել երաժշտությունը։ Kuwumitsa zochapa. Լվացքը չորացնել։ Լվացքը չորացնել։ Լվացքը չորացնել։ Kugwirizana ndi zomwe a polisi akufuna. Համագործակցել ոստիկանության հետ։ Համագործակցել ոստիկանության հետ։ Համագործակցել ոստիկանության հետ։ Kuvomera kuitanidwira kumalo. Ընդունել հրավերը։ Ընդունել հրավերը։ Ընդունել հրավերը։ Kutseka chitseko. Դուռը փակել։ Դուռը փակել։ Դուռը փակել։ Կումուլումա մունթու։ Ինչ որ մեկին կծել։ Ինչ որ մեկին կծել։ Ինչ որ մեկին կծել։ Kukala membala wa makanema a YouTube. Բաժանորդագրվել YouTube-յան ալիքի։ Բաժանորդագրվել YouTube-յան ալիքի։ Բաժանորդագրվել YouTube-յան ալիքի։ Կուգուադա պանսի։ Ծնկի իջնել։ Ծնկի իջնել։ Ծնկի իջնել։ Կուկումբա բո պանսի։ Գետնի մեջ փոս փորել։ Գետնի մեջ փոս փորել։ Գետնի մեջ փոս փորել։ Կուֆուֆուզա ֆայլո։ Ֆայլ
voronel. Fail voronel. Fail voronel. Kusanena kalikonse. Lurmanal. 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 Kutsitsa nyimbo pa interneti. Երկ ներբեռնել. Երկ ներբեռնել. Երկ ներբեռնել. Կուկանիցա կումսինթա մունթու մագանիզո kuti achite chintu. Hamozel mekin inchvor ban anel. Hamozel mekin inchvor ban anel. Hamozel mekin inchvor ban anel. Kupulumutsa moyo. Kyank perkel. Kyank perkel. Kyank perkel. Kutsegula failo. Fail stegzel. Fail stegzel. Fail stegzel. Kudula dula keke. Torta katorneri bajanel. Torta katorneri bajanel. Torta katorneri bajanel. Kutamanga ntunda wautali. Marathon vazel. Marathon vazel. Marathon vazel. Kukudza kungu lake. Dipchel nra mashkin. Dipchel nra mashkin. Dipchel nra mashkin. Kumusowa wina wake. Inchvor mekin karotel. Inchvor mekin karotel.
ինչ որ մեկին կարոտել։ Կուսունտա ֆայլո։ Ֆայլ փոխանցել։ Ֆայլ փոխանցել։ Ֆայլ փոխանցել։ Կուֆուլումիլա։ Շտապել։ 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 Կուկալա օյիմիրա անտու բամլանդու։ Դառնալ փաստաբան։ Դառնալ փաստաբան։ Դառնալ փաստաբան։ Կուկանգանա ndi aphunzitsi։ Վիճել ուսուցչի հետ։ Վիճել ուսուցչի հետ։ Վիճել ուսուցչի հետ։ Մենե ունգալիմբիկիցիրե մունթու կուտի ազիջա զոպացա թանզի։ Ինչպես խրախուսել մեկին առողջ սնունդ ուտել։ Ինչպես խրախուսել մեկին առողջ սնունդ ուտել։ Ինչպես խրախուսել մեկին առողջ սնունդ ուտել։ Կուլիմբիկիցա ենա։ Ոգեշնչել ուրիշներին։ Ոգեշնչել ուրիշներին։ Ոգեշնչել ուրիշներին։ Կոնելա կանեմա։ Ֆիլմ դիտել։ Ֆիլմ դիտել։ Ֆիլմ դիտել։ Կուպենգա։ Խելագարվել։ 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 Կուպերեկա ջիրիմբիկիցո։ Խթան ապահովել։ Խթան ապահովել։ Խթան ապահովել։ Կուպինդա ndege yopanga ndi pepala։ Թղթե ինքնաթիռ
պատրաստել։ Թղթե, ինքնաթիռ, պատրաստել։ Թղթե, ինքնաթիռ, պատրաստել։ Կուկումուդուիցա մունթու։ Վշտացնել մեկին։ Վշտացնել մեկին։ Վշտացնել մեկին։ Կուտեցա վուտու։ Խնդիրը լուծել։ Խնդիրը լուծել։ Խնդիրը լուծել։ Կուսոնքեցա մա սիտամպա։ Նամականիշեր հավաքել։ Նամականիշեր հավաքել։ Նամականիշեր հավաքել։ Կուկուլիցա ջիտունզի։ Լուսանկարը մեծացնել։ Լուսանկարը մեծացնել։ Լուսանկարը մեծացնել։ Կուվալա գատի մանա վա մֆումու։ Հագնվել արքայադստեր պես։ Հագնվել արքայադստեր պես։ Հագնվել արքայադստեր պես։ Կուդուրա կամբիրի։ Մի ամբողջ կարողություն արժենալ։ Մի ամբողջ կարողություն արժենալ։ Մի ամբողջ կարողություն արժենալ։ Կուիտանա մունթու կու փանդու։ Ինչ որ մեկին երեկույթի հրավիրել։ Ինչ որ մեկին երեկույթի հրավիրել։ Ինչ որ մեկին երեկույթի հրավիրել։ Կուբերերա կունյումբա։ Տուն վերադառնալ։ Տուն վերադառնալ։ Տուն վերադառնալ։ Կուլիլա գատի մանա։ Երեխայի պես լաց լինել։
Երեխայի պես լաց լինել. Երեխայի պես լաց լինել. Կուզիվա ճոնա. Ճշմարտությունը իմանալ. Ճշմարտությունը իմանալ. Ճշմարտությունը իմանալ. Կուկուելա ndege. Ինքնաթիր նստել. Ինքնաթիր նստել. Ինքնաթիր նստել. Կուդալիլա ճինա ճակե. Կախված լինել ինչ-որ բանից. Կախված լինել ինչ-որ բանից. Կախված լինել ինչ-որ բանից. Կումասուլա օգիդվա դի ադանի. Պատանդին ազատել. Պատանդին ազատել. Պատանդին ազատել. Կուսանքա ջմոձի մա զինգապո. Տարբերակ ընտրել. Տարբերակ ընտրել. Տարբերակ ընտրել. Կուտանդիզա մակոլո. Աջակցել ծնողներին. Աջակցել ծնողներին. Աջակցել ծնողներին. Կուկումանա դի զովուտա. Որոշ դժվարությունների հանդիպել. Որոշ դժվարությունների հանդիպել. Որոշ դժվարությունների հանդիպել. Կուպա ընչենչե. Ճանչ սպանել. Ճանչ սպանել. Ճանչ սպանել. Կումարիլա դի մատենդա ա կորոնա. Մահանալ կորոնավիրուսից. Մահանալ կորոնավիրուսից. Մահանալ կորոնավիրուսից.
kulanda china chake. Ինչ որ բան արգրավել Ինչ որ բան արգրավել Ինչ որ բան արգրավել Կուկանիրիցա Buino zofuna za ogulayo. Hachahorti pahanje bavararel. Hachahorti pahanje bavararel. Hachahorti pahanje bavararel. Kufula zina. Anun goral. Anun goral. Anun goral. Kufunsa funso. Hartstal. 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 Kugwira nchito kufakitale. Ashkhatel gortsaranum. Ashkhatel gortsaranum. Ashkhatel gortsaranum. Kuyimba nyimbo. Yerk yerkel. Yerk yerkel. Yerk yerkel. Unena boza. Sut asel. Sut asel. Sut asel. Kuponya voti. Kvyarkel. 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 Kuponya lamulo. Օրենք խախտել Օրենք խախտել Օրենք խախտել Կունունքա Վատ հոտ ունենալ Վատ հոտ ունենալ
վատ հոտ ունենալ։ Kusia, kusuta, foja. Ծխելը, թողնել։ Ծխելը, թողնել։ Ծխելը, թողնել։ Kumvetsa kaganizidwe. Haskanal mtatselakerpe. Haskanal mtatselakerpe. Haskanal mtatselakerpe. Kuyimba Lamia. Օգտվել հեռախոսից. Օգտվել հեռախոսից. Օգտվել հեռախոսից. Kukwaniritsa lonjezo. Khostuma katarel. Khostuma katarel. Khostuma katarel. Kumadzi konsekeretsa tsiku ndi tsiku. Marzvel amen or. Marzvel amen or. Marzvel amen or. Kumuchititsa manyazi muntu. Nvastatsnel mekin. Nvastatsnel mekin. Nvastatsnel mekin. Kumwa tiyi. Tei khmel. Tei khmel. Tei khmel. Kukala mmodzi mwa anthu amgulu. Patkanel mi khmbi. Patkanel mi khmbi. Patkanel mi khmbi. Kupunzira chijeremani. Sovorel germaneren. Sovorel germaneren. Sovorel germaneren. Kukwatira mkazi. Amusnanal kanoj het.
ամուսնանալ կնոջ հետ։ Ամուսնանալ կնոջ հետ։ Կուպանգիցա կուտի բոտի լիմիրե։ Նավ խորտակել։ Նավ խորտակել։ Նավ խորտակել։ Կուլոսերա զա կուցոգոլո։ Կուշակել ապագան։ Կուշակել ապագան։ Կուշակել ապագան։ Կուգանիզա կուտի ուպանգե ջինաճակե։ Որոշել ինչ որ բան անել։ Որոշել ինչ որ բան անել։ Որոշել ինչ որ բան անել։ Կուլեմբա կալատա յոտումիզա պա կոմպյուտա։ Էլեկտրոնային նամակ գրել։ Էլեկտրոնային նամակ գրել։ Էլեկտրոնային նամակ գրել։ Կումենեցա ճիցեկո։ Շրխկացնել դուռը։ Շրխկացնել դուռը։ Շրխկացնել դուռը։ Կուպամբանա բա զիսանքո։ Ընտրություններում հաղթանակ տանել։ Ընտրություններում հաղթանակ տանել։ Ընտրություններում հաղթանակ տանել։ Կուպեզա յանքո լա ֆունսո։ Գտնել հարցի պատասխանը։ Գտնել հարցի պատասխանը։ Գտնել հարցի պատասխանը։ Կուֆուլիրա մու մկուզամաու։ Գորալ խոսափողի մեջ։ Գորալ խոսափողի մեջ։ Գորալ խոսափողի մեջ։ Կուկազիկիցա բատա մու ջիգաո։ Որևէ տարածաշրջանում խաղաղությունը վերականգնել։
որևէ տարածաշրջանում խաղաղությունը վերականգնել։ Որևէ տարածաշրջանում խաղաղությունը վերականգնել։ Kulandira mphoto ya Nobel. Ստանալ Նոբելյան մրցանակ։ Ստանալ Նոբելյան մրցանակ։ Ստանալ Նոբելյան մրցանակ։ Kuyiwala liwu la jinsisi. Moranal gakhnabara. Moranal gakhnabara. Moranal gakhnabara. Kulankula di omvera. Handisatesin dimel. Handisatesin dimel. Handisatesin dimel. Kulongosola za ntabwala. Batsatrel kataka. Batsatrel kataka. Batsatrel kataka. Kutaya zomwe zinali mu tambula. Datarkel mi bajak. Datarkel mi bajak. Datarkel mi bajak. Kuvomera kulakwa. Entunel sakhala. Entunel sakhala. Entunel sakhala. Kupunzira kuyimba piano. Dashnamuri daseri hajakhel. Dashnamuri daseri hajakhel. Dashnamuri daseri hajakhel. Kumufuna muntu. Tsankanal inchvor mekin. Tsankanal inchvor mekin. Tsankanal inchvor mekin. Kusasia wina aliense mbuyo. Voch voki het chetornel.
ոչ ոքի հետ չթողնել։ Ոչ ոքի հետ չթողնել։ Kumanga muntu ophwanya malamulo. Hantsagortsin zerpakalel. Hantsagortsin zerpakalel. Hantsagortsin zerpakalel. Kudzudzula nchitidwe wa nkanza. Merzhel brnutyuna. Merzhel brnutyuna. Merzhel brnutyuna. Kumunyoza wina wake. Վիրավորել ինչ-որ մեկին։ Վիրավորել ինչ-որ մեկին։ Վիրավորել ինչ-որ մեկին։ Կուբա կուբանկի։ Բանկ թալանել։ Բանկ թալանել։ Բանկ թալանել։ Կուֆուֆուտա ֆայլո։ Ֆայլ կամ թղթապանակ ջնջել։ Ֆայլ կամ թղթապանակ ջնջել։ Ֆայլ կամ թղթապանակ ջնջել։ Kuchita manyazi. Amachel. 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 Kulephela kupitiliza kuwongolela. Կորցնել վերահսկողությունը։ Կորցնել վերահսկողությունը։ Կորցնել վերահսկողությունը։ Կուոնունգա դալամա։ Փող վատնել։ Փող վատնել։ Փող վատնել։ Կուլովա ճիպանի ճա ndale. Անդամակցել քաղաքական կուսակցության։ Անդամակցել քաղաքական կուսակցության։
անդամակցել քաղաքական կուսակցության։Kusangalala pa siku la kubadwa. Tsanandian or nashel. Tsanandian or nashel. Tsanandian or nashel. Kuoloka nseu. Antsnel chanapara. Antsnel chanapara. Antsnel chanapara. Kudwala mutu. Kılhatsav unenal. Kılhatsav unenal. Kılhatsav unenal. Kulephela mayeso. Testa zahogel. Testa zahogel. Testa zahogel. Kuyipitsa mpweya. Akhtotel ota. Akhtotel ota. Akhtotel ota. Kuoneka pa kanema. Ելույթ ունենալ հերոստատեսությամբ. Ելույթ ունենալ հերոստատեսությամբ. Ելույթ ունենալ հերոստատեսությամբ. Kuzijambula weka. Ինքնա դիմանկար նկարել. Ինքնա դիմանկար նկարել. Ինքնա դիմանկար նկարել. Կուկուլու պիդիրա մուլունգու. Հավատալ աստծուն. Հավատալ աստծուն. Հավատալ աստծուն. Կուկաոնա մադերա ա ձիկո լոնսե լապանսի. Աշխարը ուսումնասիրել. Աշխարը ուսումնասիրել. Աշխարը ուսումնասիրել.
Kufuna kupweteka muntu. Hartsakvel meki vra. Hartsakvel meki vra. Hartsakvel meki vra. Kuononga chintu. Ինչ որ բան ոչնչացնել։ Ինչ որ բան ոչնչացնել։ Ինչ որ բան ոչնչացնել։ Կույամբիցա մավուտո։ Խնդիր առաջացնել։ Խնդիր առաջացնել։ Խնդիր առաջացնել։ Kulosera za nyengo. Kankhatesel yeganaka. Kankhatesel yeganaka. Kankhatesel yeganaka. Kuyamba kumvetsa. Sksel haskanal. Sksel haskanal. Sksel haskanal. Kum pyompyona jule. Hampurel gortin. Hampurel gortin. Hampurel gortin. Kukamba za jina jake. Ինչ որ բանի մասին խոսել. Ինչ որ բանի մասին խոսել. Ինչ որ բանի մասին խոսել. Kupanga chiganizo. Voroshum kayatsnel. Voroshum kayatsnel. Voroshum kayatsnel. Kumukwirira muntu. Mekin thagel. Mekin thagel. Mekin thagel. Kufunsira nchito. Աշխատանքի
Dimel. Աշխատանքի դիմել Աշխատանքի դիմել Կուգոնա տուլո Քուն մտնել Քուն մտնել Քուն մտնել Կուկոնզա գարիմոտո Մեքենա վերանորոգել Մեքենա վերանորոգել Մեքենա վերանորոգել Կուգոգոդա պակոմո Դուրը թակել Դուրը թակել Դուրը թակել Կուգուիրա գուլուգուֆե Թիթեր բռնել Թիթեր բռնել Թիթեր բռնել Կուվոմելեզա ջիոպիեզո Ռիսկ պարունակել Ռիսկ պարունակել Ռիսկ պարունակել Կումոյանդիգիրա գալու Մոտենալ շանը Մոտենալ շանը Մոտենալ շանը Կուենգա զիկադաբո Եղունգները կտրել Եղունգները կտրել Եղունգները կտրել Կուջոկապո Հերանալ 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 Կուպեմպա չիֆունդո Ողորմություն խնդրել Ողորմություն խնդրել Ողորմություն խնդրել
kulongosola maonekedwe a muntu. Nakaragrel mekin. Nakaragrel mekin. Nakaragrel mekin. Kuganizira china chake. Matatsel inch for bani masin. Matatsel inch for bani masin. Matatsel inch for bani masin. Kulunga mitsa jintu. Ինչ որ բան արդարացնել. Ինչ որ բան արդարացնել. Ինչ որ բան արդարացնել. Կուջիտա ջինթու ճոպերեկա ջիդուի. Ուշադրություն գրավել. Ուշադրություն գրավել. Ուշադրություն գրավել. Կուչոցեդուա կա մուայի ումենե ունապերեկեդուա. Առաջարկը հետ վերցնել. Առաջարկը հետ վերցնել. Առաջարկը հետ վերցնել. Կուգուլիցա ջինա ճակե. Ապրանք վաճառել. Ապրանք վաճառել. Ապրանք վաճառել. Kukala chipinda chimodzi. Nuin senyakum aprel. Nuin senyakum aprel. Nuin senyakum aprel. Kunyamula mfuti. Zeng krel. Zeng krel. Zeng krel. Kuyangana ku tsogolo. Anhamper spasel. Anhamper spasel. Anhamper spasel. Kunenapo maganizo ako.
ինչ որ բանի մասին կարծիք հայտնել։ Ինչ որ բանի մասին կարծիք հայտնել։ Ինչ որ բանի մասին կարծիք հայտնել։ Կուկոպելա ֆայլո։ Ֆայլ պատճենել։ Ֆայլ պատճենել։ Ֆայլ պատճենել։ Կուտիրիրա զոմերա։ Բույսերը ջրել։ Բույսերը ջրել։ Բույսերը ջրել։ Կուլիմբանա դի մայեսերո։ Կայտակղությանը դիմանալ։ Կայտակղությանը դիմանալ։ Կայտակղությանը դիմանալ։ Կուճեպեցա ուլովա։ Նվազեցնել գործազրկությունը։ Նվազեցնել գործազրկությունը։ Նվազեցնել գործազրկությունը։ Կուերենգա ուսիկու օնսե։ Ամբողջ գիշեր սովորել։ Ամբողջ գիշեր սովորել։ Ամբողջ գիշեր սովորել։ Կուկալա կու բելինի։ Ապրել Բերլինում։ Ապրել Բերլինում։ Ապրել Բերլինում։ Կուջեցա ճինյամա։ Կերակրել կենթանուն։ Կերակրել կենթանուն։ Կերակրել կենթանուն։ Կուջիտա կաֆուկուֆուկու։ Հարցում անցկացնել։ Հարցում անցկացնել։ Հարցում անցկացնել։ Կուցատիզիրա վինա ուակե։ Նմանակել մեկին։
նմանակել մեկին։ Նմանակել մեկին։ Կուբերեկեցա ndalama Պարտքով փող տալ Պարտքով փող տալ Պարտքով փող տալ Kusunga kufanana kwa zintu. Pahel havasarakashrutyuna. Pahel havasarakashrutyuna. Pahel havasarakashrutyuna. Kuziphunzitsa weka Inknakrtvel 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 Kumukumbatira nzako. Ankerocha girkel. Ankerocha girkel. Ankerocha girkel. Kusadziwa kali konse. Vochinch chimanal. Vochinch chimanal. Vochinch chimanal. Kulandira muntu. Vochunel mekin. Vochunel mekin. Vochunel mekin. Kumanganso nzinda. Վերակառուցել քաղաքը Վերակառուցել քաղաքը Վերակառուցել քաղաքը Կուիմբիցա գուլու լա անտու օիմբիրա զիդա Նվագախումբ ղեկավարել Նվագախումբ ղեկավարել Նվագախումբ ղեկավարել Կումալիզա ինչիտո մասիկու ասանու դի Awiri. Կատարել առաջադրանքը 7 օրում. Կատարել առաջադրանքը 7 օրում. Կատարել առաջադրանքը
7 օրում։ Kunyamula zitsulo zolemera. Kshrakarer bartsatsnel. Kshrakarer bartsatsnel. Kshrakarer bartsatsnel. Kuja apozi. Khnzor utel. Khnzor utel. Khnzor utel. Kuvomera kuti waphwanya lamulo. Khostovanel hantsagortsutyun. Khostovanel hantsagortsutyun. Khostovanel hantsagortsutyun. Kupika mpunga. Brinz yephel. Brinz yephel. Brinz yephel. Kuyanka funso. Patasxanel hartsin. Patasxanel hartsin. Patasxanel hartsin. Kupewa mavuto. Խնդիրներից խուսափել. Խնդիրներից խուսափել. Խնդիրներից խուսափել. Kufikira cholinga. Hasnel napatakin. Hasnel napatakin. Hasnel napatakin. Kupanga boma. Karavarutyun dzevavorel. Karavarutyun dzevavorel. Karavarutyun dzevavorel. Kuonjezera shuga. Avelatsnel mi kich shakar. Avelatsnel mi kich shakar. Avelatsnel mi kich shakar. learningphrases.com Lembetsani kuti muzionera channel changa cha YouTube.